եւ այսպես ուշադրություն։ Ալիևը չի ցանկանում ճանաչել Արցախի հանրապետությունը եւ նրա պլաններում կա նոր պատերազմ։ Հարգելի բարեկամներ, ձեզ ներկայացնում ենք Սուրեն Սարգսյանի ուշագրավ վերլուծությունը։ Պարտադիր դիտեք մինչև վերջ։ Արցախի ճանաչումը որպես միջազգային ճնշման գործիք Ալիևին շատ բան կարող է պարտադրել։ Իր Facebook-յան էջում այսպիսի կարծիք է հայտնել միջազգայնագետ Սուրեն Սարգսյանը։ Գիտեք, ամենից շատ ինչից է վախենում Ալիևը։ Այո, Արցախի հնարավոր ճանաչումից, որովհետև իր սանձազերծած պատերազմն իր իսկ ժողովուրդը կհամարի առավել մեծ պարտություն, քան Արցախի առաջին պատերազմում կրածը։ Արցախի ճանաչումը որպես միջազգային ճնշման գործիք Ալիևին շատ բան կարող է պարտադրել։ Գերիների վերադարձից մինչև բանակցությունների սեղանի շուրջ նստել եւ գնալ լուրջ զիջումների, ասենք Հադրութի հարցում։ Առաջին քայլը պետք է անի Հայաստանի Հանրապետությունը։ Մեր հետո նաեւ միջազգային ճանաչումը պետք է դամոկլեան թրի նման կախված լինի Ալիևի գլխին։ Գնալով պատերազմի, Ալիևը 3 սկզբունքներից 2-ը բավարարեց։ Նախ իր կարծիքով վերականգնեց տարածքային ամբողջականությունը, ուշ կիրառեց, այնուհետև նաեւ ուժի կիրառման սպառնալիքով ստացավ ավելին, քան իրեն հասանելին էր ըստ նախնական բանակցությունների։ 30 տարի շարունակ ՄԽ համանախագահները պնդել են, որ 3 սկզբունքները, վերոշարադրյալները, գումարած ինքնորոշումը հավասար արժեքներ են, այսինքն այս իրավիճակում մնացել է չիրացված միայն ազգերի ինքնորոշման իրավունքը։ Բոլորն են հասկանում, այդ թվում նաև հայտարարում, որ ԱԽ խնդիրը լուծված չէ, քանի դեռ կողմերից մեկը բավարարված չէ։ Բայդենի նամակը Ալիևին ու ՄԽ վերջին հայտարարությունները խնդրի վերջնական կարգավորման անհրաժեշտության մասին դա են վկայում։ Քանզի եթե ոչ այսօր, ապա վաղը Հայաստանի Հանրապետությունը գնալու է իր պատկերացրած սցենարի իրագործմանը։ Հուսամնախնդրական փուլում այդ կարևորագույն հարցի շուրջ կլինի կոնսոլիդացիա։ Նյութի աղբյուր Yerevan Times.com։ Armlive Media.ru-ն գրում է. Բաքուն մտահոգ է, երրակողմ փաստաթղթերը կջրվեն եւ կարգավորման գործընթացը կվերադառնա ելակետ։ Ադրբեջանը երկու քարի արանքում է։ Եթե համաշխարհային հանրությունը ճանաչեր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ապա ինչպես վրացական, ուկրաինական եւ մոլդովական հակամարտությունների պարագայում, այն կներառվեր միջազգային կարևոր փաստաթղթերում։ Ալիևն օրինակ մշտապես գանգատվում էր, որ այդ փաստաթղթերում բացակայում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները պնդում են, որ Արցախյան հակամարտությունը պետք է կարգավորվի 3 սկզբունքների հիման վրա, այդ թվում ինքնորոշման իրավունքի։ Այսպիսով աշխարհը չի ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ավելին այն վերականգնվել է հիմնարար սկզբունքներից մեկի՝ ուժի չկիրառման կոպիտ խախտմամբ։ Բաքուն մտահոգ է, որ Ռուսաստանի հեռանալու դեպքում երրակողմ փաստաթղթերը կջրվեն եւ կարգավորման գործընթացը կվերադառնա ելակետ, իսկ ելակետը ռուս-թուրքական պայմանավորվածություններից դուրս Արցախի ինքնորոշման իրավունքի իրացումն է։ Երևանը եւ Ստեփանակերտը պետք է պահանջեն վերանայել երրակողմ հայտարարությունը եւ տեղակայել միջազգային խաղաղապահներ եւ մոնիտորինգի մեխանիզմներ մինչև ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում քաղաքական կարգավորումը։ Ինչ նպատակ է հետապնդում Փաշինյանը, մատնանշելով Բաքվի կողմից ռուս խաղաղապահների մանդատի բացակայությանը։ Նման մանդատի առկայությունը կնշանակի, որ Մոսկվան ճանաչում է Բաքվի իրավազորությունն Արցախում։ Այժմ թեկուզ եւ ոչ պաշտոնապես ռուսական զորքերը Արցախում են Հայաստանի խնդրանքով, անուղակի ճանաչելով Երևանի իրավասությունը։ Կայքը նաեւ գրում է. ԵԽ Բանաձևն ինչ կետեր է ներառում Ադրբեջանից հայգերիների վերադարձի պահանջով, ինչ է սպասվում հետո։ Եվրախորհրդարանի Լիա Գումարնիստում այսօր 607 կողմ ձայնով ընդունվել է Լեռնային Ղարաբաղի վերջին պատերազմի ռազմագերիների վերադարձի հետ կապված բանաձևը։ Վերջին պահին բանաձևում լրացում է կատարվել ի պաշտպանություն Հայաստանի տարածքային ամբողջականության։ Փաստաթղթի ընդունմանը կողմ է քվեարկել 607 պատգամավոր, դեմ է հանդես եկել 27-ը, ձեռնպահ մնացել 54 խորհրդարանական։ Մայիսի 20-ին Եվրախորհրդարանի Լիա Գումարնիստում Լեռնային Ղարաբաղի վերջին պատերազմի ռազմագերիների թեմայով քննարկման պահանջով հանդես էին եկել մի քանի տասնյակ եվրոպացի պատգամավորներ։ Հավասարության հարցերով ԵՄ-հանձնակատար Հելենա Դալին եզրափակիչ հայտարարություն է արել, նշելով, որ Բաքվի կողմից անազատության մեջ պահվող բոլոր հայ անձանց ազատ արձակումը կարևոր է փող վստահության ամրապնդման տեսանկյունից և կարող է էական քաղաքական նշանակություն ունեցող քայլ հանդիսանալ։ Ըստ Դալիի, Եվրոպական միությունը որդեգրել է հստակ դիրքորոշում, նշելով, որ
բազմիցս հորդորել են երկու կողմերին ամբողջությամբ կյանքի կոչել հրադադարի պայմանագիրը։ Նրանց հորդորել ենք նաև փոխանակել ռազմագերիներին և ազատել անազատության մեջ պահվող բոլոր անձանց, անկախ նրանց գերեվարման հանգամանքներից, միջազգային մարդասիրական իրավունքի դրույթներին և հրադադարի համաձայնագրի պահանջներին համապատասխան։ Եվրոպական միությունն ակնկալում է երկու կողմերից համագործակցություն ոչ միայն պահվող անձանց ազատ արձակման, այլ նաև այլ կարևոր հումանիտար հարցերի շուրջ։ Ընդունված բանաձևում ասվում է, որ Եվրոպական խորհրդարանն այն ընդունում է հաշվի առնելով Հայաստանի և Ադրբեջանի վերաբերյալ իր նախկին բանաձևերը։ 2020 թվականի դեկտեմբերի 17-ի ԵՄ Հայաստան գործընկերության խորհուրդը և 2020 թվականի դեկտեմբերի 18-ի ԵՄ Ադրբեջանի գործընկերության խորհուրդը և նրանց համապատասխան եզրակացությունները ՄԱԿ կանոնակարգը, ՄԱԿ խոշտանգումների դեմ կոնվենցիան, Մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիան և Ժնևի 1949 թվականի օգոստոսի 12-ի ռազմագերիների հետ վարվելակերպի վերաբերյալ կոնվենցիան, վերջին հակամարտությունից հետո գերիների ու ձերբակալված անձանց վերաբերյալ ԵՄ հայտարարությունը, Human Rights Watch կազմակերպության մարտի 19-ի զեկույցը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների 5 հայտարարությունները, Միեդի կողմից Եվրոպայի նախարարների կոմիտեի խորհրդարանի 2021 թվականի մարտի 9-ին ուղղված հաղորդագրությունը ռազմական հակամարտության վերաբերյալ միջանկյալ միջոցներ ձեռնարկելու մասին ԵՄ գործընթացների օրենքների 144-րդ օրենքը։ Կառույցը գտնում է, որ 1988-1994 թվականներին տեղի ունեցած Լեռնային Ղարաբաղի հակամարտությունից ի վեր միջազգային հանրությունը փորձել է երկարտևած ժամանակահատվածում բազմակողմանի խաղաղության հասնել, լուծում գտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության համար ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների միջոցով։ Քանի որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի և Հայաստանի միջև պատերազմ սկսվեց, որը սանձազերծվել էր Ադրբեջանի կողմից և ռազմական գործողություններն ավարտվեցին 44 օր անց Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ կնքված հայտարարությունով, քանի որ հրադադարի մասին Եռակողմ հայտարարության 8-րդ կետը սահմանում է, որ պետք է իրականացվի ռազմագերիների, գերիների և գերեվարված այլ անձանց փոխանակում, ինչպես նաև աճյունների փոխանակում, և այդ փոխանակումները պետք է իրականացվեն բոլորը բոլորի դիմաց սկզբունքի համաձայն։ Եվրախորհրդարանը դատապարտում է Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ Հայաստանի և Ադրբեջանի միջև տեղի ունեցած վերջին պատերազմի ընթացքում իրականացված բռնությունները, ցավում է զոհերի ընտանիքների համար, դատապարտում է հրադադարի խախտումները, ինչը հանգեցրել է մարդկային կյանքերի կորուստի, ավերվածությունների ու ֆիզիկական տառապանքի։ Բանաձևում նաև անհանգստացնող է որակվել անհետքորած անձանց ճակատագիրը, ինչը ըստ կառույցի կարող է բռնի անհետացում լինել։ ԵԽ-ն օրենսդրական մարմին չէ, այն քննարկումների անցկացման մարմին է, բաղկացած յուրաքանչյուր պետությունից որոշակի քանակով ներկայացուցիչների թվից, որոնք ազգային խորհրդարանների անդամներ են և վերջիններիս կողմից ԵԽԽՎ-ն անդամ են նշանակվել։ Եվրոպական խորհրդարանի բանաձևերը դեկլարատիվ բնույթ ունեն, բայց Եվրոմիության մյուս կառույցները փոխկապակցված են և պետք է ականջալուր լինեն Եվրոպական խորհրդի պատգամավորների կարծիքին։